Ares vikana. Ey, suva. Այդ մեկը չգիտեմ։ Դուրը ծեծեցի բացող չեղավ։ Դե ուրեմն տեղանքին ծանոթացի։ Ինչքանա։ Օ, 38-ով 6։ Քես զգամ ոչ ձեր տան։ Էս էն մարդը չի։ Ինչ մարդ։ Որ վիկան նստեց ավտոն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ օրելս։ Ես տեղափոխվում եմ քո տուն։ Ախպերիս մի բան ենք ուզում հարցնենք։ Կարող ա դու Գաբրիել հետ ունես։ Ունեմ։ Գորացել են։ Ես հոմ միտքս մտավ հրաշալի։ Քե պետ լավ ա։ Հա, չի։ Շատ լավ ա։ Իսկ ուղել ես դու գնացել ես քլաբ դե ռեստորան, հա։ Բարի գնանք քնել, արդեն ուշա։ Ես չեմ ուզում քնել, ուզում եմ իմանամ այս տանը ով ա եղել։ Հիմա տեսնենք դու ով ես։ Ես ինչ ես տվան որ կանգնել։ Հա։ Անգլեմ ամբողջ Լոս Անջելեսը քեզ եմ մանգալի։ Խաղալիքի խանութում վաճառող կաշխատես։ Ես վաճառող, ասա մի մանաս։ Արևան ջան, Վիկայտ ընկերներ եկել։ Այսինքն աղջկա ընկերներ եկել։ Աղջկա ընկերոջ գալու, այսինքն ո՞րն ա։ Բա ուր ա հիմա։ Ինչ իմանամ, ճամփեցի գնաց։ Բա Վիկա։ Սա արդեն Վիկան, հա։ Անունը Վիկա է, ասում եմ Վիկա։ Լավ ա էլի, ով բերի, ով տեղավորի, ով վայելի։ Ճանարդար էլ ես կյանքը, որը սարակ։ Ավելի անարդար բաներ էլ։ Օրինակ, այն որ դու աղջկա երերը վերցրել ես ու չես տալիս։ Ես չգիտեմ ուրա։ Անձնագիր, հագուստ, ամեն ինչ քո մեքենայի մեջ ա։ Այդ անարդար ու նման բաներ։ Ես դրանում ի՞նչ մեղավոր եմ, ախպերս։ Կարող է հատուկ եմ նորը։ Դե ասա, ո՞նց ա ստացվել, որ կորել ա Վիկայի երերը։ Ասեմ ո՞նց, ցավը տանամ։ Պարզվում ա, որ ես օրտնված երկրում, որ ամեն ծառի թփի վրից կարած դոլար հավաքես, թե ճոգում ես ինչ եմ ասում, ցավը տանամ։ Մարդիկ գոնե գան, կտրտեն, ջրեն, իրենք որոշել են ուրիշ ձևի ապրեն, ախպեր, ուրիշների քրտինքի վրա է անց աշկա, օրը գիշերով ցավը տանամ, ավտոս բարի դեմիս տարան։ Դա… Դե հիմա ասա, իմ կողլուստամ ես, թե Վիկայիտ։ Իհարկե Վիկայն։ Է, բա եղավ, այդ ցավը տանամ, դու իմ ավտոն բերիր համատիր Վիկայի շոլերի հետ, Վիկայի չամադանի հետ։ Մը ճապոնկի մեջ այդ աղջիկը հագուսներն են։ Բա խո չամադանի մեջ խորոված քաբաբ չեր ըլելու։ Փաստա թղթերն են։ Ի, որտես նայես, ասեմ իմանաս, իմ մաշտի մեջ թաթուն էր։ Դիսկ էլի, հիաստորագրության։ Որս արդ։ Լավ, լսի։ Վիկան հայտնվել է անելանելի վիճակում։ Ու քո մեղքով։ Է, իմ մեղքը գիտես ո՞րն է, որ բոյովս մեկ սիրտ եմ ցավը տանում։ Ճիշտ են ասում, էլի, պետք է այդքան բարի չլես, որ մարդիկ քեզի կուն տան։ Ոչ էլ այնքան բարի, որ կծեն թքե։ Լավ, կլինի կենտրոնանանք, քո մեքենան գտնել է պետք։ Ես էլ եմ ասում պետք է։ Գնացել եմ փոլից, ասել են գնա սպասի։ Հիմա ինձ իմա լավ լոյեր ա պետ, որ այդ հարցով զբաղվի, ցավը տանեմ։ Ես լոյեր եմ։ Է, դες կատակներ մի արա, էլի ցավը տանեմ։ Ասի ես իրոք լոյեր եմ։ Ուզում ես ասես պատը սպատին կպած հարևանս լոյեր ա ու ես չգիտեմ։ Այ քեզի թույն պատ, այ ցավը տանեմ։ Ես ի՞նչ կարքին պատ ունեմ։ Ասենց նայում։ Քեզ այդ այմ աշկերն ու կեզ չի տանը, պրոստը ջոգել է դու ես։ Մնոց։ Ապելև հասկացան կարմոտ հտնց մինայի։ Ապե արի գրազգան։ Իրեք հաշվում ես աղջիկի հետ սոսը։ Ախպերս գրազգամ, որ դռանը տենց նայես, այդ խոսը։ Մեկ։ Երկու։ Ես ես նոյին։ Ասում եք։ Ալո։ Հայ Սյուզի ջան։ Լավ ես։ Ծաղիկները բերեցին։ Շատ լավ, շատ լավ։ Հա, ես պատրաստվում եմ արդեն դուրս եմ գալիս։ Օքեյ։ Դուք սարքեք, մինչև ես գամ։ Դե լավ։ Բայ։
Մեկ անգամ այցելու դեպքում դուք կհամոզվեք, որ լավագույն սալիկները գտնվում են հենց մեզ մոտ։ Զանգահարեք 818-433-7414։ Ապրես Թայք։ Եվ երևակայության համապատասխանող զարդեր, ձեր ոսկու, արծաթի և պլատինումի դիմաց ձեզ կվճարեն շուկայի ամենաբարձր գները։ Եվ ամենակարևորը, այստեղ վճարում են կանխիկ։ Gold Express Pay. Late payment, collection, առասարակ դուք խնդիր ունեք կապված կրեդիտի հետ, մենք կօգնենք ձեզ։ Help credit repair, կվերականգնենք ձեր կրեդիտ սկորը, կմաքրենք պատմությունը։ Բարձր կրեդիտ սկոր, Help credit-ի հետ։ 424-433-3030, Help credit։ Այցելեք և գտեք ձեր երազանքների կահույքը ամենամատչելի գներով։ Alamoda. Բնություն, արվեստ, սեր, հաճույք հայրենիքից։ Armas. Համեղ, որակով և մաչելի։ Բարձրակարգ սպասարկմամբ աչքի ընկնող մեր գեղեցկության սրահում յուրաքանչյուր այցելուի կցուցաբերվի անհատական մոտեցում։ Միշտ գեղեցիկ և հմայիչ լինելու մեկ հասց է. Adore Me, այցելեք այսօր։ Բարև ձեզ։ Ես ինձ սիրում ես, այ քեզի Վիկա։ Իմ ճամպրուկները մեքենայիդ մեջ են, չէ։ Սոս, քեզ հետ եմ, ճամպրուկներս մեքենայիդ մեջ են, չէ։ Ես լավ է, էլի աղբերս, ես դու համիա հետ ես, համեն աղջկա, այ քեզի լոյեր, մարադ ես, ցավդ տանեմ։ Դու ինձ լսում ես, ես իմ ճամպրուկները թողել եմ ձեր մեքենայի մեջ, մեծ ճամպրուկները, սպայուսակները, իսկ փոքրը մնաց ձեր տանը։ Ստիվան, ինչի ասենց։ Այ սոս։ Այս ինչ չամադարի։ Կտակ։ Ինչը տան, Վիկա ջան։ Դուք ասես, այս մարդը ոնց որ ընկալելուց լավ չի։ Այս դուք, հա։ Ինձի դուք, իան արդեն դու, հա։ Այդ ինձ ասողն էլ Սակոն, հա։ Լավ է էլի։ Սոս, մի հատ քեզ հավաքի էլի։ Խնդրում եմ ձեզ, իրերս բերեք, ես գնամ, վերջապես գնամ էստեղից։ Որ լիներ ոնց չէ բերի, ցավը տանեմ, քոնը ման գեղեցկու համար։ Ես վերևից աստղեր կիջացնեմ։ Բայց որ չկա, ինչ անեմ, ցավը տանեմ, խնդրում եմ, հասկացի։ Ո՞նց չկա։ Նորից եմ ասում, սիրում ես։ Ախպերս կարամ, չի ան սիրուն ասեմ, ցավը տանեմ։ Հասկացա, ցավը տանեմ, ախպերս չկա մեռնում սա։ Պետք է իրերս բերես, որ ես կարողանամ գնալ, փաստաթղթերս պայուսակիս մեջ են։ Նորից եմ ասում, ցավը տանեմ, որ լիներ մեծ հաջողակ կբերեի։ Մի հատ բան ասեմ, ցավը տանեմ, մեր չամադանիտ մեջ են։ Պլիզավոր մոմենների բանից, էլ են դեղի ինձ են ասեմ, առաջ դրանից կա։ Վիկա, Վիկա ինչ եղավ։ Վիկա, մարա որը սարև ես ինչ է լավ, աղբեր։ Աստված եմ, ես ինչ է։ Ես Հայաստանից եկած է, չէլ էր։ Ծիրանի կոտ, ես շվաներ, ես դեղ աղբեր։ Թեհրանից ես։ Հա, Թեհրանից եմ։ Մեր հողոջերի մարդ ենք, ասամ մոտիկանան տեսնեմ, մեր բանի կորիք ունես։ Ամեն ինչ լավ է, կարաս գնաս, նա նշանածս գալու է։ Ինչ կանի, կապ ծանթանանք։ Ինչի համար։ Իմ հողոջերի աղջիկը է նշանվել, դու էլ իմ քուրն ես, ինչ տարբերություն։ Անունդ ինչ է։ Նարբեր։ Շատ ուրախ եմ, Նարբեր։ Ջան։ Ջան։ Նարբեր ջան։ Դա քեզ ինչ հյուրասի է։ Հիմա նշանածս կգա, լավ է, ոչինչ պետք չի։ Լավ, կխոսենք։ Դե լավ։ Դե թիվը դուր, որ խոսանք։ Ես թիվ չունեմ։ Հա, քո թիվը է, հասկացա։
ոնցոր քերիս էլն ես ընկեր 1997 թվական պոլիտեխնիկ զիլոնի բարի եթե չեմ սխալվում դες է դաղջիկ ոնց ընկեր ասեմ դստին ուրեմն համար ուզում էին աղջիկան էլ էս աղջիկն էլ համարը տալիս էր բայց հարևանի տան կաբելով հեռախոսի համարն էր տալի կամ ավելի ուժեղ բացում էին ասում էր կոշիկիս համարը տամ զանգի բոյիս տենց հիմար հումորների վրա էլի հիմնված դո դու ինչ գիտես հայրս մայրիկիս հանդիպել այնտեղ ընդեի պրոյեկտը ամենակ սրանգերը չկա Իշի խոսքս վերջում Սևանին գրելու համարը դենի թողի եթե չի անի ես նորբեն չեմ եթե նոմերը չտա պատրաստվել եք, ասեմ իմանաս, մեկը հնգավ, մեկը թռավ բռնեց, շատ ռոմանտիկ եք, ասեմ իմանաս, դուր բաց, հողտերս դու բռն կրիք ես անում, այդ ցավականս, դուր բաց, լավ, ես հետո, դե վերջ ռուսոս, երբ պետք ես լինում, դու չկաս, լավ, ես ուշանում եմ, Հետո կպարզենք ինչ չամադանա գնացի։ Այ, խաղս ընդունել է, հետես խաղը մի չամտել աղիվ։ Այխպեր չին, այում վել էտ։ Հոնց, են էտ մութ հան այում, աշկի տակով, աշկի ուրում, աշկի կողքով, սաղթեղերում այմ է, տես ինչ ամոտ արապես նամիմ տագիվ, ընգի հետևից է Ապեր, այդ մատանին ոչ մի բանա, ուրա նշանածը չկեն։ Դե հիմա։ Դե հիմա նա իմ եմ էլի։ Ուղ։ Սոված գոտորվանք սկսիր։ Ինչ ասի որ կնձ ուրախացավ ապա։ Ապե թիվ ասեցի, իշկան թիվ հարնելում։ Բայց իստեր չեն պատվիրել։ Սա իրասվիրեցել։ Չնորանալով ես չատնչում։ Նա իմ ատուցողը մոտիկ անում այնց, դլուխը բարձացրով, ուտելիքը թող սեղան։ Ես գնացի։ Միեմ ուր։ Սիրունիս հո մենակ չեմ թողի։ Ես ուտում եմ հել եմ, հազարը գոլում եմ։ Հատ կաֆե, համի և որակի համատեղում մեկ հասցեյում, հասցեն 509-ը իստ բրոդվեյ գլենդել, զանգահարեք 818-548-8262. Կվերականգնենք ծանկացած մոդելի մեկենա, տեխնիկական անսարկությունից մինչև բրեյքների փոխարինում նորով, Klaxon Pro անվտանգ երթևեկությունը թող լինի ձեր ուղեկիցը. Մի ամոր ծաղկի սրահ, բարձրակարգ սպասարկում և ամենահարմար գները շուկայում։ Պատրաստում ենք սիրով բնական թարմ մթերքներից։ Nelly's Bakery Kitchen and Catering, հեռախոս 818-453-8114։ Այս ուրիշման, խաշլամեն բերեք։ Ինչ ես նստել, զանգի հորդ։ Old Gymri, կարողա կնիկս Gymri եղելա, կարողա։ Հնչում է գեղեցիկ մեղետի, բայց ու կայի ծակ ես ռեմետի։
Գործում է զեղչերի ճկուն համակարգ, կարող եք պատվիրել նաև online եւ վերցնել ձեր պատվերը խանութից։ Առաջարկում ենք նաև մեծածախ գնումների համակարգ, պատրաստենք համագործակցել այլ ընկերությունների հետ։ Մեզ մոտից կարող եք գնել խաղեր ամենատարբեր տարիքային խմբերի համար։ Stack California։ Դրության մեջ որոշում կայացնելն է problem, իսկ կրեդիտը ընդհանրապես problem չի։ Ավելյես tourist եմ, ինձ ով ավտո կծախի։ Կարող է Ամերիկայում դուք tourist եք, բայց CarStar Motors-ում դուք citizen։ CarStar Motors։ Արման ջան, ես ոնց լավ եք, սա միշտ մեջ եք ապրում, խոտները ասած սիրուն, մեծ, ինչպես մուճուր մեռնուց է։ Դա դրա ժամանակ, նա միա ջուր բեր։ Ջուր։ Այսա բերեմ ցավը։ Դու ես գնում, հանոցից բեր։ Ասես համ ջուրը առնեմ դու, այ ցավը։ Դա։ Դիա, սիգարներ, խմիչներ, լավ է դզվել է սենի լոյեր ջան։ Ոնց ես։ Ես։ Իրերս։ Դա նորմալ ջուր բեր ես, ինչ ես բերել։ Ես ա բերել, ես ա եկա, մեջ ջուրն եկա։ Հիմար ես դու։ Բայց ա մտնանամ է, լեզուս բացվա, ու սա կընց հավերպես կցել էիր։ Դու ավելի լավա քիչ խոսա ու ճամպրուկս գտի։ Այդ մեկը ես քեզանից շատ եմ լուսում, որ ավտոս գտնենք, հենա գտնենք, էլի սա ցավը տանեն։ Հիմա լավ ես։ Չէ, լավ չեմ, ոնց կարող եմ ես լավ լինեմ, եթե ոչ հագուստ ունեմ, ոչ փաստաթուղթ ունեմ, ոչ լեզու գիտեմ ու չգիտեմ ինչ եմ անելու։ Է, բա եղա Վիկա ջան, դու դուս ես մնաս այ։ Չես նրան իմ նման այդքան բարի, լավ մարդ կա։ Լնայի։ Դու Police Station դիմել ես։ Հա, դիմել եմ։ Վիկա ջան, դու գիտես որ դու բինգո ես բռնել, հավատքան։ Մեր ախպերը lawyer է։ Բա պատիս կպած հարևանն է։ Այսպես լավ ալելու։ Lawyer չա։ Այդ ցավտանամ, ստե ամենապետքական մասնագիտությունը դա lawyer-ի մասնագիտությունն է։ Ստե որ պատ ուժը փրեշտում ես, չէ՞։ Հայաստանում ասեն առողջություն, չէ՞։ Ստե lawyer են կանչում, այդ ցավտանամ, այդ դա կարևոր է, հորը սարը։ Կարի գործից խոսենք, ես ուշանում եմ։ Ինչ գործ այդ ցավտանամ։ Այդտեղա դու police դիմել ես, police station-ում քեզ ինչ-որ թուղթ տվել են գործի համար։ Այդ ցավտանամ, իսկ այդ մենթերը, իսկ հույս չեն տվել, մնաց թուղթա։ Զանգում են, գտնեն, տերնանք։ Բայց ես կամինը շատ լավն, ասում եմ արա, հա մոմերը, կամինը, ստե փորձել եք պաչփոչվել բան։ Շատ լավ, շատ ռոմանտիկ տեսարան ես պատկերացնում, ստե գիշեր ինչ էր արած կլեն։ Բայց մի րոպե, հանմուս այդ ցավը տանեմ։ Դուք վերջն եք այդ ցավը տանեմ։ Ես արդեն սկսում եմ հունից դուրս գալ։ Բայց ես ինչ անեմ հիմա։ Դու մնաստեղ, ես հիմա կփորձեմ իրեր հետ գտնել։ Տեղ չգնաս։ Ու դա նոմա դիշ բինգո էս բռնել։ Ատիշ ջան։ Պետք է մնան հոգտած ընկերոջ հետ մոտ են սատկացի։ Ու պատկերացրու՞ք քեզ ինչ տեղ են բերել։ Դիշ բինգո էս բռնել։ Դե լավ։ Արի։ Գնացինք։ Գնացինք Վիկա ջան, չմտածես ցավը տանեմ, որ էլի գա ընկերը։ Պետք է կցրեք այդ, հա։ Միոպե, միոպե, ի՞նչ։ Ոսում կցրեք այդ, էլի ցավը տանեմ։ Շատ լավն են։ Ինչ լավ ծաղիկներ են։ Լավ ես։ Լավ է։ Okay։ Ամբողջը բերեցին։ Այո։ Ուրեմն այսպես Սյուզի ջան, հիմա պետք է արագ պատրաստենք։ Սարքենք պատրաստենք մի խոսք ու ինչ որ այն, որպեսզի հաջախորդը չգա ու չսպասի։ Երեք դրամիտինը ձեր համար ծաղիկներ էր վերել ու գումարն է չեր տվել։ Հա, գիտեմ։ Գիտեմ։ Հիմա այդ ծաղիկները իմ մեքենայի մեջ են։ Ա կարող ես գնալ ու վերցնել։ Ուզում եք համար բերեմ։ Չէ, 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 մի բեր այստեղ։ Իհարկե չպտի բերես։ Պետքա թափես։ Բարի։ Սյուզի ջան, ոնց որ մոռացել ես իմ կարկախոսը, հա։ Ինչ պետքա լինի։ Մաքուր սրա, թարմ ծաղիկներ եւ ինչ։ Շպիտ։ Սյուզի ջան, քո ժպիտը, որպեսի մեր հաճախորդները սենց հաճելի մտնեն, դուրս գան, հաճելի մտնեն, դուրս գան եւ ծաղիկներ գնեն, հասկացա՞նք։ Լավ։ Ահ, մի բան էլ։ Ուրեմն, սոսը եթե գա էստեղ եւ ուզենա ծաղիկ վերցնի, մինչեւ գումարը չտա, ծաղիկ չտաս, լսեցի՞ ինչ եմ ասում։ Հասկացա՞նք։ Եթե անգամ պապուս համար լինի։ Լավ, հիմա անցնում ենք գործի, արագ։
Անուշ լինի, դա ինչ ես անում հետո։ Ինչ եմ անելու հետո։ Գործի եմ գնալու։ Որտե ես աշխատում։ Որ ասեմ բադիշապում կհավատաս։ Հա, մի անգամից ես ասեմ դու ժեշտան չի կես։ Ինչի՞ կես։ Ասեմ ժեշտ ես ծռում։ Հա, դրանից։ Ընկերդ գնաց։ Բարի ճանապարհ։ Ես էլ պետք է գնամ, շտապում եմ։ Սպասի, ես էլ եկամ։ Մեքենաս պետք է սարքեմ։ Այդ տղաները քեզ էր արցնում։ Ճամփի գնաց։ Բայց որտեղից է իմացել, որ ես էստեղ եմ։ Ինչ իմանամ, կարա Google-ը խփելա վերելա։ Աստված իմ, հաստորեն Տիկոն ինձ է ման գալիս։ Ինչի՞ չես ասել, որ ես էստեղ եմ, ինչի՞, չեմ հասկանում։ Բայց ես ինչի՞ իմանա այդ ցավը տանը։ Գոնե համարը վերցնեիր։ Բայց ես հիմա իրան որտեղից գտնեմ, հա՞։ Այդ ցավը տանեմ, քո ասեղ չի որ կորի։ Դու աղոթի, որ ավտոս գտնեն, կարևոր ավտոսը, հասկանում ես, թղթերը մեջ դա, որ թղթերը չգտան, չէ՞։ Քո վիճակը կոճակ է, ասեմ իմանաս։ Ես սիրուն դեմքովը դուսեի բերթերում հատը չես դիմանակ, ես ագելու են, կուկլես, բա։ Դու մնայ այստեղ, ես դիտասերը կմցնեմ։ Այդ ցավը տանը, մեկ էլ ուշանից շատ ունես, ասես այդ ինձ թողնել էլի մեռամ սրտիդ։ Լոյեր մաղթ ես այդ ցավը տանը։ Մաղթ ես։